Որտե՞ղ եք եկել։ Երբ եք եկել Հայաստան։ Եկել եմ հուլիսի 16-ին։ Հանգստի համար։ Այո։ Ինչու եք ընտրել մեր երկիրը։ Որովհետև սա շատ լավ երկիր է, եղանակները լավը, պատմությունը, մշակույթը, շատ բան կա տեսնելու, այստեղ շատ հետաքրքիր է։ Առաջին անգամ եք Հայաստանում։ Ես այստեղ եղել եմ գործուղման մոտ 10 տարի առաջ։ Այստեղ շատ ընկերներ ունենք, վաղուց էինք ուզում գալ, այցելելու ենք նաև Վրաստան։ Իմ ընկերուհին էլ է հայուհի, Մոսկվայում է ապրում, բայց Երևանում է ծնվել։ Կինս աշխատանքի հրավեր է ստացել Հայաստանից, ես էլ որոշել եմ նրա հետ գալ։ Երբեք արտերկրում չեմ եղել, Հայաստանը հարմարվելու տեսանկյունից բավական լավ տարբերակ է։ Ես իրականում եղել եմ միայն Երևանում, մի անգամ Դիլիջան եմ գնացել, ուրիշ ոչինչ Հայաստանում դեռ չեմ տեսել։ Ինչն է ձեզ ամենաշատը դուր գալիս Երևանում։ Մարդիկ։ Լյուդի, наверное։ Հավանաբար մարդիկ, հյուրընկալ են, դաստիարակված, քաղաքական հետապնդումների բացակայությունը։ Здесь очень вкусно, здесь хорошие люди. Այստեղ շատ համեղ է, լավ մարդիկ կան, շատ բան կա տեսնելու։ Երեք մենք եղել ենք քարանձավներում, ցնցող տեղեր, Տաթևն ենք տեսել։ Մի խոսքով, Հայաստանը շատ գեղեցիկ բնություն ու պատմություն ունի, շատ եկեղեցիներ ու վանքեր կան, որոնք գեղեցիկ են եւ արժե այցելել։ И реально, ну, в общем, это всё хорошо выглядит. Очень много деревьев. Շատ գեղեցիկ ծառեր կան, կանաչ բնություն։ Հյուրընկալ են։ Очень нравится пока город. Мы так приезжали из Грузии. Մենք Վրաստանից ենք եկել այստեղ, եղել ենք Դիլիջանում, Սևանում, շատ գեղեցիկ բնություն է, պլանավորում ենք եւս մի քանի օր շրջագայել, վայելելու բնությունը։ Քաղաքը, մտածելակերպը, մարդիկ։ Мы были, ну, были здесь, в Ереване. Մենք Երևանում ենք եղել, Գորիսում, Տաթևում, ընտանիքս հիմա Սևանում է, ես գործերով Երևան եմ եկել։ Հետո միասին կայցել ենք Սևան, Դիլիջան եւ Հյուսիս։ Ես եղել եմ միայն Երևանում եւ Գյումրիում։ Երևանն ինձ ավելի շատ է դուր եկել, բայց Գյումրին էլ գեղեցիկ է, հատկապես կենտրոնը։ Մեզ շատ է դուր գալիս Երևանը։ Հատկապես նկարիչների համար գերազանց վայր է։ Գորի։ Լեռները, գեղեցիկ բնությունը եւ գրեթե մաքուր օդը։ Ոչ սովորական գեղեցիկ ճարտարապետությունը, հաճելի մարդիկ, համեղ խոհանոցը։ Կա մի բան, որը ձեզ դուր չի գալիս։ Но сейчас не самые лучшие времена. Հիմա ամենալավ ժամանակները չեն միջազգային միջավայրում։ Ես մինչև հիմա չեմ կարողանում Հայաստանում հաշվե համար բացել։ Շատ բանկերում եմ փորձել, բայց դեռ չի ստացվում։ Я живу на улице Саряна, например. Ես ապրում եմ Սարյան փողոցում, որտեղ գեղեցիկ է, ծառեր կան, բայց չգիտես ինչու գազոն չկա։ Նախ չեմ հասկանում, ինչու այնտեղ գազոն չկա։ Երկրորդը, ինչու ամբողջ Երևանում ծառեր այդքան էլ շատ չեն։ Ну, мне не нравится то, что здесь очень много курящих. Ինձ դուր չի գալիս, որ այստեղ այդքան շատ ծխող մարդ կա, չեմ հասկանում, ինչպես են մարդիկ գնում մի բան, որը փչացնում է նրանց կյանքն ու առողջությունը։ Որքան եք պատրաստվում մնալ Հայաստանում։ Մինչև ձմեր հաստատ կմնանք, հետո Երևան, այստեղ իսկապես ընտիր է։ Мы сейчас в Грузию. Մենք շուտով Վրաստան ենք մեկնելու մեկ շաբաթով, հետո կվերադառնանք ու մինչև օգոստոսի կեսերը կմնանք Հայաստանում։ Որքան գումար եք նախատեսում հայաստանյան հանգստի համար։ Հետաքրքիր հարցերը սկսվեցին։ Ես չեմ պլանավորում շատ գումար ծախսել, հատկապես որ մտածում ենք նորից գալ Հայաստան, մի քանի ամիս մնալ եւ աշխատել։ Այնպես որ գումար պետք է ընթացիկ ծախսերի համար։ Իհարկե խոսքը մեծ գումարների մասին չէ, մենք սովորական մարդիկ ենք։ Բարդ հարց է, ոչինչ չենք պլանավորում, ինչքան կլինի գումար քարտի վրա, այնքան էլ կծախսենք։ Все вместе я даже не смогу посчитать. Բոլորիս իրար հետ չեմ կարող հաշվել, թե ինչքան ենք ծախսել։ Իմ քարտից 40,000 ռուբլի ես օրինակ ծախսել եմ, իհարկե ոչ ամբողջը Հայաստանում, բայց շատ ստացվեց, այդքան չէի նախատեսել։ Եթե Ռուսաստանի հետ համեմատեմ, այստեղ մի փոքր էժան է, եթե Իսրայելի հետ համեմատեմ, այստեղ չափազանց էժան է։ Երևանում մի քիչ շոկ է, ինչպես տեսնում եք, ես փողոցից տվերային հատվածով եմ քայլում։ Մեր դիմացը շատրվաններն են։ Գլխարկենք դնում։ Ես սափրել եմ գլուխս։ Не выходим из дома. Տանից դուրս չեն գալիս, քնում ենք։ Լավ ուտում ենք, փորձում ենք տեղական սնունդը։ Գնում ենք լողավազան։ Ցերեկը պարզապես դուրս չեմ գալիս փողոց։